Բարև ձեզ։ MasterClass Academy ընկերությունը ներկայացնում է խնդիր, որը լուծվում է find և meet տեքստային ֆունկցիաների համակցության միջոցով։ Օրինակ, ունենք էլեկտրոնային հասցեների բազմություն, որոնցից պետք է առանձնացնել շնիկ նշանից աջ ընկած տառերը։ Օրինակ, gmail.com, mail.ru, yahoo.com և այսպես շարունակ։ Նկատենք օրինաչափություն, որ բոլոր էլեկտրոնային հասցեներում բնականաբար ներկա է շնիկ նշանը։ Գտնենք շնիկ նշանի դիրքը բոլոր վանդակներում find ֆունկցիայի միջոցով։ Հավասար է find։ Find-ը սկսած տեքստի սկզբից գտնում է ցանկացած նշանի դիրքը։ Ձախ կողմից սկսած, հա։ Find առաջին արգումենտով գրում ենք այն նշանը, որը պետք է փնտրվի, եւ երկրորդ արգումենտով գրում ենք այն տեքստը, որտեղ պետք է փնտրի։ Փակագիծը փակ եւ բանաձևը ստանում է 22։ Դա նշանակում է, որ շնիկը այս արտահայտության մեջ 22-րդ դիրքում է գտնվում, 22-րդ նշանն է։ Եթե ես բանաձևին գումարեմ 1, կստանամ, թե իմ կողմից ցանկալի արտահայտության առաջին տառը կամ այս դեպքում gmail.com-ի G տառը որերորդ դիրքում է գտնվում։ Խնդրեմ, 23 եւ նկատեք, որ դա բոլոր էլեկտրոնային հասցեների դեպքում տարբեր է լինելու։ Այժմ կանչենք meet ֆունկցիային։ Meet-ը տեքստի որևէ դիրքից սկսած առանձնացում է նշված թվով սիմվոլներ։ Meet-ը գրենք հենց սկզբից։ Meet առաջին արգումենտով գրվում է տեքստը, որտեղից պետք է առանձնացվի, երկրորդ արգումենտով, թե որերորդ դիրքից պետք է առանձնացվի, որ մենք արդեն տվել ենք, եւ երրորդ արգումենտով, թե քանի նշան պետք է առանձնացվի։ Այս դեպքում գիտենք, որ gmail.com-ը, mail.ru-ն եւ մնացած բոլոր բառերը 100 նշանից, հա, ենթադրենք հաստատ ավել չեն։ Գրենք 100 եւ փակագիծը փակենք։ Ահա, խնդրեմ, խնդիրը լուծված է։ Շնորհակալություն։ MasterClass Academy ընկերությունը այժմ կազմակերպում է MS Excel սկսնակների համար եւ խորացված MS Excel դասընթացներ, որոնց մասին կարող եք տեղեկանալ մեր Facebook-յան էջից կամ զանգահարելով 091 87 10 78 հեռախոսահամարով։